համապատասխան ծրագրերի համար հատկացնելու վերաբերյալ նախագիծ, խոսքը 12 համայնքներում իրականացված թվով 14 սուբվենցիոն ծրագրերը ֆինանսավորելու մասին է, այս ծրագրերը հիմնականում ավարտվել են և կառավարության կողմից անհրաժեշտ է ֆինանսավորել։ Մարզային բաշխվածությունը հետևյալն է, Արատի մարզի համար 2 ծրագիր է մոտ 80 միլիոն դրամ, Արմավիրի մարզ 1 ծրագիր 8-7 միլիոն դրամ, Գեղարքունիքի մարզ 2 ծրագիր 50 միլիոն դրամ, Լոռու մարզ 2 ծրագիր 57 միլիոն դրամ և Լոռու մարզի նաև հատկացնում ենք ևս 122 միլիոն դրամ, նախորդ տարի հատկացրել էինք, այդ 7 ծրագրերում կար խնդիրներ, չենք վճարել, հիմա շտկել են, նորից հատկացնում ենք, որ վճարենք։ Կոտայքի մարզ 1 ծրագիր 5.6 միլիոն դրամ, Շիրակի մարզ 2 ծրագիր 913 միլիոն դրամ, այստեղ Գյումրիում շատ խոշոր ծրագիր է մի շարք փողոցների, հիմնականում դրա համար է գումարը այդքան մեծ, Վայոց ձոր 1 ծրագիր փոքր շտկում է տեղ ունեցել 854 000 դրամ, ուղղակի հատկացնում ենք, որ ծրագիրը փակեն, և Տավուշի մարզ 3 ծրագիր 179 միլիոն դրամ։ Այս որոշումը ընդունելով արդեն կստացվի, որ շուրջ 80 ծրագրի համար կառավարությունը այս տարի ֆինանսավորել է իր մասնաբաժինը, և այդ ամբողջ գումարը կկազմի 5 միլիարդ 200 միլիոն դրամից ավել գումար։